Բարի վերադարձ առաջին ծրագիր, շարունակում ենք մեր եթերը եւ շարունակում ենք երազանքների իրականացման թեմայի մասին խոսելով։ Ասեմ, որ շատ հետաքրքիր պրոյեկտի մասին ենք խոսելու, բարի, շատ բարի ու շատ ամանորյա պրոյեկտի մասին ենք խոսելու, որը որ իրականում շատ հետաքրքիր խնդիրներ է լուծելու։ Ասեմ, որ տաղավորում ունենք հյուր Մարիամ Ղազանչյան, խոսելու ենք եղիր հրեշտակ ծրագրի մասին։ Այս դեպքում Մարիամ Ղազանչյանը ծրագրի համակարգողն է։ Այո, բարի լույս, ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ եմ, դուք։ Լավ, շնորհակալ ենք շատ։ Ավելի մանրամասն, որ խնդրենք, կբացատրեք ինչ է իրենից ներկայացնում։ Իհարկե, սկզբից գանք, էլի գաղափարը ոնց ստեղծվեց նախագիծը իրականացնելու։ Հեղինակը Լինդա Բաշիրյանցն է, ով հիմա բնակվում է Սփյուռքում, 2008 թվականին այդ միտքը իր մոտ առաջացել է եւ սկսել են 20 նամակից ու Գյումրուց իմիջալոց անապահով ընտանիքներում գրել են նամակները երեխաները։ Դրանից հետո արդեն տարիների ընթացքում զգալով, որ հետաքրությունը շատ է մեծանում, ու մասնակցողներն են շատացել, նամակների թիվը արդեն շատացել է։ Մոտ արդեն 3500-ից 4000 երեխայի երազանք են իրականացրել ու շատ տարբեր նամակներ են եղել։ Ամեն ինչ ինչ կապված է, նույնիսկ չեք ձեր մտքով էլ չի անցնի, թե ինչեր կարող են լինել, օրինակ, չգիտեմ, երաժշտական գործիքների հետ կապված The Whole Dudu-ք էին ցանկանում, կամ նկարչական պարագաներ հագուստ են շատ իրականում ուզում, եւ այս տարի հիմա Գեղարքունիքի մարզն է, Գեղարքունիք հենց քաղաքը, ու շատ երեխաները այս նամակի պարունակությունները, նամակների գերակշռում է խաղաղություն են երեխաները ցանկանում, ու ինչ որ զենքեր, որ կարողանան երևի խաղաղությունը ապահովեն իրենք իրենց քաղաքի։ Դե եկեք մի քիչ ճակերտները բացենք, ինչ նամակների մասին է խոսքը, ինչպես են այդ նամակները գրվում, ում է ուղված այդ նամակները։ Շատ լավ, Ձմեր Պապիկին են նամակները գրում, միջև 11 տարեկան երեխաները, առաջինից երևի 3-4 դասարան, գրում են նամակները, այդ նամակները գալիս են մեզ մոտ, ինչպես ձեզ մոտ էլ կան հիմա նամակներ, գալիս են տոնածառից, խաղալիքներ կան համարակալած, ընտրում է ցանկացած հրեշտակ, որ ցանկանում է դառնալ հրեշտակ, ընտրում է խաղալիքը, հետևը կա թիվ, թվին համապատասխան ստանում է նամակը եւ գնում է իրագործելու ցանկությունը։ Նաեւ կարող է իմիջալոց նվերները ավելացնել, իրանք ամեն ինչից ուրախանում են, եւ նաեւ կարող է Ձմեր Պապիկից պատասխան նամակ գրել։ Արդեն մի բան հասկանանք, ովքեր են հրեշտակները։ Ցանկացած մարդ իրականում, այո, ցանկացած, հենց դուք էլ կարող եք լինել բոլորը, ովքեր ցանկանում են լինել հրեշտակ։ Շատ շատ տարբեր են, տարբեր տարիքի, բոլորին հետաքրքրում է ծրագիրը, որովհետեւ իրենք որ նամակը կարդում են, ցենց ձեռագրով երեխայի տենց մի քանի րոպե ուզում ենք հասկանանք ինչ են իրենք գրել ընդհանրապես այդ նամակի մեջ, ու դրանից հետո այո, նամակները ունեն խաղալիքներն էլ այստեղ մեզ մոտ։ Այո, հերթականությունը խաղալիքից է ոնց որ։ Թիվ կա 128-ն է այս մեկը։ Առաջարկում եմ նամակներից ինչ-որ մեկը։ Կարդանք։ Ես կվստահեմ ձեզ։ Կարող եք խաղալիք ընտրել, դրանից հետո ոնց որ հերթականություն անի։ Ես կընտրեմ այս մեկը։ Ես էլ կընտրեմ 35։ 35։ 128-ն էլ ես կընտրեմ։ Շատ լավ։ Ես կտամ դուք կարդաք, որտեղ շատ է տակեր էմոցիա այդ բանը։ Այս 35։ Ինչ կարճ կոնկրետ լակոնիկ ցանկություն ունի այս փոքրիկը։ Հովանիսյան Միլենան է, 7 տարեկան, և իր ցանկությունն է։ Սիրելի Ձմեր Պապ, ես այս տարի ուզում եմ, որ այս անգամ լինի խաղաղություն, ու ես ուզում եմ տիկնիկ և գիրք ու պայուսակ։ Լավ։ Ես էլ կարդում եմ Մերի Յավրյանից։ Ահա։ Նամակ 6 տարեկան ընդամենը, ես շատ եմ սիրում ձեզ և ցանկանում եմ ունենալ մեծ տիկնիկ։ Սիրելի Ձմեր Պապ, ցանկանում եմ, որ դուք միշտ լինեք առողջ և ուրախացնեք մեզ փոքրիկներիս։ Հիմա այս դեպքում շատ լավն է, անհնար է ուղղակի։ Բայց տիկնիկը ֆավորիտ ցանկությունն է, որովհետև երկու նամակ ընդամենը եւ երկուսում էլ տիկնիկը կար։ Ես այս նամակ ինչ անեմ օրինակ։ Պահեմ ինձ մոտ, հա։ Ի կատարած իր երեխայից մնում ես ցանկությունը։ Միանշանակ ես հիմա գաղտնիք եմ բացահայտում բոլոր երեխաների համար։ Ես դեկտեմբերի 25-ից մինչև հունվարի 13-ը աշխատում եմ որպես Ձմեր Պապ։ Ինքս Լապլանդիայից չեմ, ապարանից եմ տեղափոխվել, բայց ապարանցի Ձմեր Պապ ինձ թվում է ավելի հետաքրքիր կաշխատի։ Դուք կողմ եք։
Քանշանակ։ Շատ լավ, շատ բարի։ Հիմա հասկանանք յուրաքանչյուր տարի։ Այսպես ինչ եմ անում, այսպես բանը։ Բարի կմնում է ձեզ նվեր, որ միշտ հիշեք, որ այս ծրագրին մասնակցել եք ու երեխային ուրախացրել եք, իր շատ-շատ կարևոր է իրականում, որ իր ցանկությունը կատարվում է։ Կապչունի պարունակությունը ընդհանրապես կարևորը, որ ինքը ստանում է դա։ Այսքան հրաշքները կատարվում են։ Եվ կարող ենք փոխանցել ձեզ դուք տանեք, թե մենք պետք է տանենք։ Այո, դուք նվերները դրանից հետո բերում եք մեզ մոտ եւ արդեն ամսվա վերջ գնում ենք դպրոցներ իրենց մոտ, հենց հանձնում ենք ու ձմեռպապիկի հենց անունից։ Շատ լավ։ Մեծ արդյունք։ Մեր աչքի վրա մեր կարդացած նամակները վստահաբար կփոխանցենք, բայց ուզում եմ հասկանամ, դուք նշացիք, որ այս տարի Գեղարքունիքի մարզն եք ընտրել, այսինքն յուրաքանչյուր տարի ընտրում եք մեկ մարզ, մեկ քաղաք, թե չէ, ընդհանուր մարզ ենք ընտրում, մի քանի քաղաքներ են իրականում ու եղել են նաև տարբեր մարզեր ենք ընտրել, անցած տարի եւ եղել է նույնպես Գեղարքունիքի մարզում եւ եղել են արցախցի երեխաներ, որոնք Երևանում էին հենց ապրում։ Շատ տարբեր տարբերակներով փնտրում ենք ոնց որ դպրոցները, գիշերօթիկ հաստատությունները ու երեխաներին այդպես նամակները մենք անձամբ ենք իմիջիալոց գնում, երևի նկատեցիք իրանք հատուկ տարբերակով են ծրարները տանում ենք եւ իրանք մեր դիմաց գրում են նամակները։ Ձեր շատ ուրախացնող, շատ երջանկացնող ծրագիր է, որ երկու կողմերին էլ ինձ թվում է բավականին հետաքրքիր էմոցիաներ է բարգևում։ Բայց ես անդադար հարցեր ունեմ։ Այս դեպքում ո՞նց ենք հասկանում, այսինքն այդ պայն իրանք գրում են եւ նվերները հետո երբ են իրենց հասնում, ո՞նց են կազմակերպվում։ Իրենք գրում են ամսվա սկիզբ կամ նոյեմբերի վերջ, որպեսզի ոնց որ դեկտեմբերը բոլորի համար ամանորյա շրջան է, իրենք ամսվա վերջ, դեկտեմբերի 28-29-ը, մոտ միջև նոր տարի իրականում, որովհետև ամանորին բոլոր իրենց տանն են լինում, արդեն կատարվում, իրենք շատ-շատ սպասում են մեզ, իմիջիալոց արտասանում են մեր համար, երգում են, իրենք պատրաստվում են մեկ ամիս, որ նվերների հանձնման արարողությունն է արդեն լինելու։ Ու շատ հետաքրքիր է անցնում, որովհետև մեկ պատմություն կարող եմ պատմել, ուզել էր երեխան հեծանիվ, դհոլ ու հագուստ, այսինքն բավականին ծախսատար նամակեր է ստացած, ու այդ ամենը իրագործվել է, հիմա գնացել ենք ու ասում եմ, Հայկ ջան, ինչ ես ուզած մեր պապիկից, ասում է, չեմ հիշում, ասում եմ, չէ, դու պիտի հիշես, ինչ ես ուզած մեր պապիկից, ու դենց հեծանիվը կողքը մեծ կանգնած է եւ այլն, շատ լինում է իրանք իրականում մոռանում են, դենց որ կարող եք նաեւ ուրիշ պարունակությամբ ձեր նվերներ էլ դնել, իրանք շատ ուրախանալու են, բայց շատ տարբեր, նաեւ եղել էր դահուկ էին ցանկացել, բայց այդ գյուղում ընդհանրապես ձյուն չէր լինում, բայց ինքը հակել էր ու կանգնել էր ուղղակի, օրինակ, կամ նոթբուքել է եղել, հեռախոսել է եղել, եղել է հագուստ, որ գալիս էին դիմացը, դու զգում էիր, որ իրենք հագուստի պակաս իրոք ունեն, այսինքն նույնիսկ տակ կոշիկ չունեն այդ ձմռանը, ու բացում էինք ու տակ սենց սապոգներ էր էլ լինում, ոնց որ այսինքն սահմանափակում ցանկության չկա, ինչ ցանկանա։ Իսկ ես կարող եմ մասնակցել։ Լավ ցանկություններ ունեմ։ Իմ բոլոր ընկերները այդպես են պատասխանում։ Իսկ մի ուրիշ բան, այն մարդիկ, ովքեր ուզում են դառնալ ձմեռպապ այս դեպքում, ինչպես կարող են կապնվել ձեզ, ինչպես կարող են դառնալ պրոյեկտի մի մասը։ Իրականում առաջին անգամ եմ նման առաջարկ ստանում, միանշանակ համաձայնվելու ենք, այո, արդյոք։ Իրականում ձմեռպապ ամսվա վերջ արդեն երբ որ պլանավորվում է օրը, այդ ժամանակ մեզ հետ է կամ գալիս կամ այդ գյուղից ենք ոնց որ գտնում ձմեռպապ, այո, ընտրում, բայց միանշանակ բոլոր երեխաները համաձայն կլինեն, որ դուք հենց լինեք իրենց ձմեռպապը այս տարվա։ Ո՜, ի՞նչ մեծ պարտականություն։ Իսկ այս դեպքում մյուս հարցն էլ պետք է պարտադիր հնչի, այն մարդիկ, ովքեր ուզում են դառնալ հրեշտակ, իրենք ինչպես կարող են գտնել ձեզ, միանալ պրոյեկտին։ Կարող են գալ կամ կապվել ինձ հետ, նաև կարող են մոտենալ Ամիրյան 28 հասցե, որտեղ մեր տոնածառն է հենց գտնվում, եւ այդտեղից խաղալիքը ընտրել։ Դրանից հետո արդեն կատարել ու վերել նույնպես այդ հասցե։ Ամբողջ նվերները հավաքվում են, արդեն շարժվելու տեղ ընդհանրապես չի լինում, ու շատ հետաքրքիր տենց էմոցիաներ կան այդ պահերին, տենց որ կարող են եւ կապվել ինձ հետ, հենց կամ մոտենալ Ամիրյան 28 հասցե։ Կամ նշեցիք 2008 թվականից նախաձեռնությունը կա, արդեն փաստորեն 14 տարի այս հրաշ գործով եք զբաղվում, հետաքրքիր է այս 14 տարիների ընթացքում ամենաուշագրավ դեպքերը, ամենահետաքրքիր, որ ասենց միշտ կմնան ձեր հիշողության մեջ, կամ սկզբնական դժվարությունները, որ սկզբում
ավելի բարդ էր, ավելի քիչ մարդիկ կային ձեր կողքին եւ հիմա վստահաբար ավելի շատ են այդ մարդիկ։ Ես ինքս 5 տարի եմ ոնց որ զբաղվում եմ այս ծրագրով, դրանից առաջ շատ ավելի քիչ նամակներ են եղել, երբ որ ես ինքս հենց առաջին տարին այս ծրագրի մասին իմացա ու ինքս սկսեցի զբաղվել, հասկացա, որ ինքը պետք է այնպիսի ծրագիր է, որ պետք է տարածվի։ Ու մեկ օրում այդ 30 նամակը ուղակի արդեն չկար, բոլորը իրենց հեշտակներ ունեին։ Դրանից հետո շատ տարածում գտավ ինչ որ չափով մեծ լսարան ունեցող մարդկանց էջերում, որ տեսնում էին, միանում էին, ու ինքը challenge, չգիտեմ հայերեն ինչպես է, challenge ասած ինվենտորիա մարտահրավեր եղավ եւ սկսեց շարունակվել, ու այդ տարի 350 երեխա, նույնիսկ գալիս էին, ասում էին, ոնց որ ուզում ենք, ասում էին, կել չկա, որտեղ պետք է հասցնենք այդ 350 նվերները տանենք։ Ընդհանուր ուրախ ոնց որ նամակներից կարող եմ մի հատը պատմել, որ բացել էինք, ինքը ձմեր պապիկին էր մաղթում, որ իրենից ինչ որ նվեր ցանկանա, ասում էր ձմեր պապիկ, ես լավ եմ, ինձ մոտ ամեն ինչ լավ է, ինչ կուզես քեզ բերեմ, ոնց որ, ու այտենց հետաքրքիր պարունակություն է, բայց այդ երեխան ավելի շատ օրինակ նվեր ստացավ, քան ինչ որ ավելի բարդ պարունակությամբ նամակի ժամանակ։ Հետաքրքիր դեպքեր այդ դահուկի պատմություններ, դհոլի պատմություններ, որ միանգամից նվագ գելա հենց այդ ժամանակ, որովհետև երևի ինձ թվում է, որ գրում են նենց մի բան, որ այսինքն հակոստին չի վերաբերում, խաղալիքին չի վերաբերում, այլ թեկուզ վերաբերվում է հենց ինչ որ երաժշտական գործիքի, իրենք չեն սպասում, որ դա ստանալու են, այսինքն ոչ ստանդարտ ինչ որ բան են գրում, ու երբ որ դա ստանում են, միանշանակ իրենց սպասելիքները արդարացվում են, ու վստահ եմ, որ իրենց ապագայի համար սա շատ-շատ կարևոր քայլ կարող է լինել, որ իրենք կարող են ինչ-որ մի բան ցանկանալ եւ դա ստանալ։ Իրենց պայմաններից, իրենց կրթությունից կախված միանշանակ ինչ-որ մի հրաշք է հայտնվում էլ իրենց կյանքում։ Հավատը ամենակարևոր բանն է, ու ոնց որ հավատն ենք ներարկում այդ նախագծով, այնպես որ ամենակարևոր գործն եք անում։ Ես ուզում եմ հարցնել, անկատար նամակներ, չկատարվող երազանքներ մնում են, թե չէ, ճիշտ ասած, լինում են, որ մի փոքր եղել է, որ ավելի թերի են կատարում, կամ եթե ցանկացել է տիկնիկ, միայն տիկնիկ է եղել եւ հետո նկատում ենք, որ հեշտակների հոսքը շատ է, նույն նամակը կարող է եւս մեկ անգամ տանք ոնց որ երկրորդ հեշտակին, բայց նշելով, որ երկու անգամ կատարվել է, արդյունքում ոնց որ երեխան երկու հեշտակ ունենա եւ երկու տիկնիկ եղել է։ Այո։ Իսկ տարվա մյուս ամիսներին ինչով է զբաղվում հետեւաբար։ Ես ինքս կոնկրետ այդ ծրագրի հետ կապված ոչինչ, ինքը ամանորյա ծրագիր է, իմ մասնագիտությունը ընդհանրապես կապ չունի, ես երաժիշտ եմ ու զբաղվում եմ վաճառքի ոլորտում ինքս, կոնկրետ դռների արտադրամասում։ Շատ խառ բաներ եք իմ ասում։ Այո, այո, այո։ Այս դեպքում դուք ինչի նամակ չեք գրում։ Երաշիշտ լինելով կգրեի, բայց հիմա արդեն ունեմ նորմալ աշխատանքը, ու չեմ մտածել դրա մասին։ Եվ տարիքը չենք մոռանում, ինչով 11 տարեկան երեխաները կարող են գրել։ Այո, այո։ Եվ վերջին հարցը, քանի որ մեր եթերաժամը սպառվում է, հասկանանք, երբ եք գնում այս տարի երեխաները ձեզ, երբ սպասեն։ Մենք գնալու ենք 28 կամ 29-ը, գախված է նաև իրենք երբ կպատրաստեն իրենց հանդեսը, որովհետև իրենք շատ-շատ նախապատրաստվում են դրան, գնում ենք, ամբողջը վայելում ենք, դրանից հետո նոր արդեն նվերների հանձման արարողությունն է տեղի ունենում։ Կարող են դիմել, իրական նամակները շատ-շատ արագ արդեն սպառվում են, նենց որ կարող եք միջև ամսի 15-ը, դեկտեմբերի 15-ը հաստատ դեռ նամակներ կարծում եմ կլինեն, իսկ նվերները պետք է հանձնեք միջև 25-ը, որպեսզի կարողանանք արդեն իրենց փաթեթավորել, հաշվարկել, ամեն բան ճիշտ լինի եւ արդեն գնալու են 28-ին կամ 29-ին։ Այսինքն դեռ ժամանակ կա, որպեսզի հրեշտակ դառնա։ Այո, իրական 2 օր է սկսվել, մեկնարկվել է ծրագիրը 2 օր ու արդեն, այո, 70-ից 80 այս պահին էլ հաստատ վերցնում են, արդեն նամակները ունեն երեխաները իրենց հրեշտակներին։ Շնորհակալություն եմ հայտնում նմանատիպ նախագիծ իրականացնելու համար, որտեվ շատ բարի, շատ լավ ու իրականում շատ լիքը պրոբլեմներ լուծող նախագիծ է, եւ որը շատ գովելի է ու շատ
ճիշտ է այս դեպքում կարելի էպես։ Ես էլ ուզում շնորհակալություն հայտնել մեր բոլոր հրեշտակներին, որովհետև իրենց շնորհիվ է ծրագիրը, ասեմ, որ արտերկրից են մասնակցում, շատ-շատ են Սփյուռքից մասնակցում, ուղարկում են նվերները կամ այստեղ են որևէ բարեկամի միջոցով փոխանցում նվերները, ու իրենց շնորհիվ է, որ այս ծրագիրը աճում է ու երեխաները շատանում են։ Շնորհակալություն, ասա։ Ես մեկ անգամ շնորհակալություն, հուսով ենք, որ հրեշտակների թիվը անսահման շատ կլինի ու բոլոր նամակները մի 15-ից գոնե 20 անգամ կիրագործվեն, որ բոլորը իրենց շատ լավ ու շատ երջանիկ զգան։ Այո, եւ ձեր բարությունը վարակիչ կլինի ու նման նախաձեռնություններ շատ-շատ հրեշտակ։ Այո, մենք անպայման կմասնակցենք, ձեզ օրվա լավ շարունակություն ենք մաղթում, իսկ հեռուստադիտողների հետ ընդհատվում ենք, ովաստով որից հետո կվերադառնանք ու կշարունակենք։ Պարտադիր է վերադառնալու, այնպես որ մնացեք։ Thank you.